Ձեր matrix-ները, որ սարքել եք երրորդ վերսիայի վրա run արել եք, այն ինչը որ fail էր նոմերքսում։ Ես սա run արել եմ, просто matrix-ը վերջում sense մոռացել եմ սախրանից անում։ Եկել եմ, բայց բանում shell-ում գրել եմ, որոնք են դանել են, որոնք չէ։ Միանգամից երրորդի վրա է սարքել։ Չէ, вообще ոչ մի բան։ То есть երկրորդի վրա անցածին եմ սարքել, այն որ անում էին։ Հետո երրորդը չէի ստուգել, տունը երրորդին եմ։ Հա, օքեյ։ Կա էլի մարդը, որ արել է երկուսի վրա ու տարբերությունները տեսել է։ Չէ։ Ես չեմ հասցրել։ Շատ վատ է։ Իսկ այդ LinkedIn-ի կուրսը նայել եք։ Պոլնի հանգստացել եք, հա, աչքից вообще դա սպան։ Իսկ այն առաջին համարը Հա, միշտ ակտիվ առնելու։ Առաջի բացելուց սկսած, հա, կարծեմ մի ամիս անվճար է, հետո կարող է փողով դառնա։ Հեսա։ Որոնք բերեց էսի բան, մեկ ամբողջ չորս չբերեց, կլորացնում է։ Երկուս պետք է լինի, առանց, եթե օրինակ սա տալիս եմ 1, չէ՞։ Տալիս եմ հաշվել, ինքը երկուսա բերում։ Ուրեմն ինքը 50% է դուրս է գալի իջացնում, ոչ թե 30% մեկով ասա։ Հետաքրքիր է։ Ես ինչ եմ։ Լավ, կնայենք այդ ամբողջական թվերի։ Հա։ Ու հնարավոր է հա չունենք տենց կլորացման բան։ Որտեվ սա տենց պիտի գրեի, մի հատ գրեի։ Չէ, կարայր ուղղակի գրեիր, որ ընդհանուր in general հաշվարկը բան center-ով չունենք, հա, մենակ ֆոնտեր է։ Այդքան բան։ Լավ, այսօր քանի որ այդ գուրուի վերջի վերսիան вообще ոչի բան չի կարել, այսօր խոսելու ենք ընդհանուր API-ներից, բայց այդ տնայինները անելը այլևս optional չի, ժողովուրդ։ Տենց ոչ մի վերջում շատ վատ կլինի, էլի։ Իրոք ոչ մի բանի չենք հասնի, եթե տենց անենք։ Այսինքն մի տնային չանել հետո լրացնելը լրիվ օքեյ է, բայց որ ցած կուտակվում է իրար վրա, տենց էլ միջև վերջ հաստատ չեք անելու ու հաստատ վերջում fail առնելու։ Երրորդը։ Ես էլ չի դե ճիշտ եմ։ Բայց հա, օքեյ, գոնե երկու վերսիայի մեջ տարբերություն տեսնելն էր բանը միտքը էլի։ Ու պատրաստի matrix ունենալը արդեն ինչ որ մի հատ ֆորմատով գոնե։ Համայնը չկա, մեկի երկուսի մեջ։ Նա մեկի ու Իրեքի մեջ շատ կա, երկուսի ու իրեքի մեջ։ Իրեքի մեջ շատ կա, հա։ Իմի մեջ երկու հատ դու իրեք հատ է, դրանք իրել էին։ Չէ, իրեքի մեջ մնացել է բանը, Չէ, քիչ բան։ Public place-ը էլի չի բանան, չի աշխատում իրեքի մեջ։ Չէ։ Իրեքի մեջ բանը, դատարկ login-ը լինում։ Չէ, դատարկ login չի լինում, ես նայեմ ասեմ սա։ Հա, բանն է, երբ որ սա դատարկ ես թվում, quotation-ի ժամանակ, տալիս ես save, ինքը save անում, չի ասում, լրացնում որ save անում։ Դատարկ save անում։ Երևի չի ցույց տալիս պրոֆիլը։ Երրորդը մեջ այլ է, դաշերի ցույց չկա։ Parking location-ը սաղ ժամանակ էլի չի հաշվում, կլինի no-cover, կլինի roadside։
Մի քիչ խոսացել ենք ժամանակին API-ների մասին, այսօր մի քիչ ավելի շատ կխոսանք մյուս երկուշաբթի API-ների գործնական դաս կանենք, կփորձենք հավաքենք մի հատ API, իր հետ մի քիչ աշխատենք, դրա համար երկուշաբթի օրվա դասին կգաք ունենալով Postman, ինստալարած ու բան, Telegram, desktop վերսիան, լապտոպերի վրա։ Երկուշաբթի օրվա։ Հա, այնքան որ լապտոպի վրա բացվի։ Ոչմ, այս հիշեցիք, այս ջնջումը։ API-ների տեսակները տնային։ Մյուս դասի համար, այս տնայինը, երկուշաբթի օրվա համար թուլերը, API-ների տեսակները ու դրանց տարբերությունները այսօրվա տնայինն է։ Ցարկում ենք նորից այն հին ֆորմատով, մի հատ ֆայլի մեջ, սիրուն, ոբշեմ, ինչ թայփեր կան, ինչով են իրարից տարբերվում, որն է ավելի լավ, որն է ավելի վատ, որը ինչ խնդիր է լուծում։ Այսօր խոսալու ենք REST-ի մասին, որը հիմա այս պահին вообще վեբի աշխարհում ավելի ամենաշատն է։ Տարածված որպես այդպեսին։ API-ը բացվում է Application Programming Interface։ Մի քիչ կարող է անսովոր թվա այդ արտահայտությունը, կապված նրա հետ, թե ինչ ֆունկցիա է ինքը կատարում։ API-ը որպես այդպեսին կապի միջոց է, որը կարա կապի մեր application-ի երկու տարբեր մասեր, մի քանի տարբեր մասեր կամ տարբեր application-ների տարբեր մասեր իրար հետ։ Բոլոր այդ կապերը կարան տեղի ունենան մի API-ի կամ մի քանի API-ների միջոցով, հա։ Ինքը իրանից ներկայացնում է մի անգամ ասել եմ արդեն, սենց սայլակ պատկերացրեք, որտեղ ինֆորմացիա է լցվում, տարվում է միտեղից մյուս տեղ եւ այլն, հա։ Որպես այդպեսին REST-ը իր ստրուկտուրայով աշխատում է մի request մի անգամով, մի request-ը մի անգամ պրինցիպով, հա, այսինքն մի քանի բան միաժամանակ չենք կարող անենք իրանով։ Այն հիմնական գործողությունները, որոնց մասին այսօր կխոսանք, հա, այն մեթոդները, որոնք այսօր քննարկելու ենք, դրանցից առաջինը get մեթոդն է, որպես այդպեսին ինքը հանդիսանում է ինֆորմացիա ստանալու միջոց, հա, մենք մեր API-ին պարամետրերի միջոցով ասում ենք, որ մենք ուզում ենք ստանանք X բան, հա, մեր API-ը եթե ունի տենց հնարավորություն, վերադարձնում է մեզ այդ X-ը, հա։ Օգտագործվում է միայն ինֆորմացիա ստանալու համար։ Հաջորդը դա post մեթոդն է։ Օգտագործվում է միայն համ ստանալու, համ ուղարկելու համար, բայց որպես այդպեսին նախատեսված է ինչ-որ մի բան insert անելու համար, հա, տանել մի բան, տեղավորել մի տեղ, հեսա այդ մի տեղ կխոսանք ինչն է։ Հաջորդը put-ն է, որը նախատեսված է ինֆորմացիան փոփոխելու,
կամ ինֆորմացիայի մեջ ինչ որ մի մասը փոփոխելու համար, հա? Ու delete-ը։ Որը նախատեսված է տվյալ ռեկորդը ջնջելու համար, հա? Հիմա այս ամեն ինչը դիտարկում ենք մի հատ application-ի վրա, որը իրանից ներկայացնում է ուղղակի ինչ որ մի հատ աղյուսակի պատկերում, հա? Որպես այդպեսին կարծեմ մի անգամ ասել եմ, որ SQL-ական database-երը իրանցից ներկայացնում են Excel-ի նման աղյուսակներ։ ID, name, second name, address, phone, email եւ այլն, հա? Այս ենթադրենք մեր user-ների բազան է, հա? Հիմա այս ինֆորմացիան ստեղ տողերով դրած է։ Եթե մենք գիտենք, ենթադրենք, հա, մեր user-ի ամբողջ ինֆոն ու մեր API-ը հնարավորություն ունի այս բազայից մեր application-ին, որը իրանից ներկայացնում է օրինակ web application, հա, sense browser-ով, որտեղ նույն կառուցվածքի table-ը ցույց տրված, հա, ստեղից ինֆորմացիան բերի ստեղ ցույց տա։ Մեր API-ի միջոցով։ Այստեղ։ Այս բազան է, այս application-ն է։ Հա, այս front-end-ն է, այս back-end-ն է։ Հիմա որպես այդպեսին, եթե ենթադրենք, որ այս application-ը ունի հնարավորություն մեր բոլոր այս user-ներին միանգամից ցույց տալու, հա, դա նշանակում է, որ մեր API-ում կա մի հատ get request, հա, որը ասում է get all users։ Սինտաքսը երկուշաբթի օրը ինքներս կգրենք, հա։ Ինչ է տեղի ունենում։ Մեր application-ը, այս front-end-ը գիտի, որ sense API ունի ու գիտի, որ ինքը ունի այս sense հնարավորություն իր մեջ, հա, sense method կա։ Հնարավորություն կա բոլոր user-ներին միանգամից ստանալու, հա։ Այս client application-ը API-ին ասում է բեր բոլոր user-ներից, հա։ API-ը գալիս է ստեղից, վերցնում է բոլոր user-ներին, հետ է բերում, տալիս է սրան։ Այս ցույց տալու process-ը որպես այդպեսին, արդեն այս application-ի վրա է, հա։ Front-end-ը ինքը պիտի կազմակերպի այս եկած ինֆորմացիայի մեջից ոնց է գտնելու հերթական համարը, անունը, ազգանունը, հասցեն եւ այլն, որովհետեւ շատ հնարավոր է այս աղյուսակի փոխարեն, հա, լինի ֆորմա։ Լինի օրինակ այսպես մի հատ ֆորմա, որը պետք է լրացնել, հա, օրինակ տենց ֆորմա ունեք այս insurance-ի պրոյեկտի այն profile-ի բանում, edge-ում, չէ, որը պրոստը ցույց է տալիս։ Ու կարող է ունենք, օրինակ, չգիտեմ, pagination, հա, պիտի բոլորին ստեղ բերենք պահենք, որ ամեն անգամ, օրինակ, չգնանք հարցնենք, բա երկրորդը որն է, բա երրորդը որն է, բա հոպ, երկրորդը որն էր, մի անգամից բերում ենք սաղին, պահում ենք front-end-ում, cache-ի մեջ ու հերթով ամեն edge-ը փոխելուց արագ ցույց ենք տալիս։ Okay, այս գործողությունը, այս ամեն ինչը ինչ որ ստեղ կատարվում է, դա մեր front-end-ի խնդիրն է, հա։ Այս մեր
application-ում, որը կարող լինի laptop, կարող լինի հեռախոս, կարող լինի ավտոյի մագ, կապ չունի ինչ, հա? Ինչին access տանք, որ կարող օգտվի այս API-ից, դա համարվելու է մեր application-ի client application, հա? Որովհետև այս կարա դաժե մերը չլինի։ Տենց օրինակ բերեմ, որ օրինակ բաները, այն rate-երի բաները, սայթերը, որ կան, որ բոլոր բանկերի բաները ցույց են տալիս, չէ՞, կուրսերը միանգամից։ Իրանք օգտվում են մի հատ API-ից, որը օգտվում է միանգամից բոլոր բանկերի API-ներից, հա։ Ճիշտ է, մի քիչ բան մախինացիաներ կա արած մեր հայկականներում, տենց չի աշխատում, ինքը իրական ժամանակում չի փոխվում։ Ժամանակին մի հատ կար, որ 0 էին update անում вообще, բայց տրամաբանորեն պիտի տենց աշխատի։ Հա, այսինքն պիտի լինեն ամեն բանկ պիտի ունենա իր public API-ը, որը ցանկացած կլիենտի կտրամադրի այդ պահին իր կուրսը, application-ը ինքը իր մոտ implementation է անում այս, հա, ու սկսում է մի հատ տողի մեջ 10 տողից առաջի տողը իր մոտ միշտ, չգիտեմ, Converse բանկի rate-ն է օրինակ, հա, միշտ այդտեղ գալիս է այն ինֆոն, ինչ որ ստացել է Converse-ից։ Եթե Converse բանկը անհասանելի դառնա ինչ որ բայից սկսած, իր մոտ չի երևա այդ rate-ը, որը ամենաճիշտ լուծումն է, հա, ասենք, չգիտեմ, բանկը այդ օրը դոլար չունի, չի ծախում։ Այդ դաշտը դատարկ կմնա։ Չի բերում գցում։ Հա, այս ստեղ ինչը որ ցույց է տալիս, այս application-ն է ցույց տալիս։ API-ը վերցնում է ստեղից ինֆոն, բերում է մենակ, հասցնում է ստեղ։ Հա, ցույց տալու process, հեսա որ բոլորի մասին խոսանք, կիմանաս։ Անկախ ամեն ինչից, այս process-ը տեղի է ունենում միջև հասնի front-end, հա, ինքը գալիս է ստեղ, ինչ որ sense WAT text ֆորմատով, հեսա ցույց կտամ ինչ տիպի WAT, որը նորմ սովորական աչքով ընթերնետի չի, հա, այսինքն դու կարաս տենց չարչարվես հասկանաս ինչա մեջը գրած, բայց նորմալ ֆորմատ չի, հա, այսինքն սովորական user-ին չի կարելի տենց ինֆո ցույց տալ։ Ինչի հետ կապված։ Հա, ասա։ Ոնց ուզենք, հեսա կհասնենք դրան։ Okay, հասկացանք, ստեղ վերցրեցինք, ցույց տվեցինք, մենակ, հա, get-ը մենակ դա է կարում անի, կարում է ինչ-որ մի բան տաքես, okay, հիմա ստեղ ունենք մի հատ create user, create, ավելացնել, ստեղծել մի բան, հա, որ ուզում ենք նոր info մուտք անենք, որը կգա ստեղ կպահվի, հա, դա post-նել, put-նել կարան անեն, որպես այդպիսին, ճիշտ մոտեցումը post-ով կազմակերպելն է։ Խի, որովհետև put-ը նախատեսված է ինչ-որ մի բան փոխելու համար, հա, միշտ կարելի է ամեն գործողությունից հետո, չգիտեմ, ստեղ ունենալ մի հատ դատարկ տող, որը հետո put-ով կլցնենք, հա, կասենք այն մի հատ վերջինը, որ դատարկ էր, այդ դրա մեջ info լցրու, բայց ճիշտը կազմակերպել post-ovն է։ Okay, հիմա ստեղից նույն ֆորման բացվեց, լրացրեցինք, ստեղ ավելացավ մի հատ save-ի button, ասացինք save, հա, մեր API-ը իր post create user-ով օրինակ, հա, ստեղից այս սաղ ինֆորմացիան վերցնում է, սարքում է էլի տենց մի հատ WAT text, բերում է ստեղ, տալիս է backend-ին ասում է RS text-ը, դրա մեջից հասկացի որն էր անունը, որը ազգանունը, որը ինչը ու տար լցրու բազայում։ Բերում է միջև ստեղ, որը մեր backend-ն է, հա։ Որպես այդպիսին backend-ը ինքը իրանից մի հատ application է ներկայացնում էլի, որի մեջ տարբեր տրամաբանություններ են գրած, հա։ Backend-ը ու բազան իրար հետ էլի ինչ-որ API-ի նման սերվիս մեխանիզմով են աշխատում, հա, ամեն բազա ունի իր մանիպուլյացիոն սերվիսները, որը հնարավորություն է տալիս իր հետ տարբեր գործողություններ անել,
Այսինքն այս բազայի ընտրությունը այս backend-ի տեխնոլոգիայից կախված չի։ Հա։ Ու կարելի է իրար հետ համապատասխան բաներ են ընտրում հիմնականում, որ քիչ չարչարվեն, բայց կարելի է տարբեր լեզուներով գրած backend-երի հետ օգտագործել տարբեր տվյալների բազաներ։ Սա իրանից ներկայացնում է յաշիկ, որտեղ պրոստը ինֆո է լցրած լիքը, հա։ Database-երը ապրում են սերվերներում, այսինքն ընդհանուր մի հատ սերվեր է, սերվեր, հա, որտեղ կա առանձին database ու կա առանձին աշխատող backend-ի application։ Backend-ի application-ը իր մեջ պարունակում է տրամաբանություններ տարբեր, որի մեջ կարա մտնի նաև այս եկած ինֆորմացիայի վերծանումը, որ ինքը հասկանա front-end-ը իրան ինչ ուղարկեց, որը ուր պիտի ուղարկի կամ չուղարկի կամ այս վատ data էր, լավ data էր, ինչ էր, այդ սաղ լոգիկաները backend-ում է գրած։ Հա, backend application-ը այդ տրամաբանությունն է կազմակերպում, օգտվելով ինչ որ մի հատ բազայի տարբեր սերվիսներից։ Երբ որ այս մեր եկած ինֆոն մեր backend-ը կհամարի, որ լավն էր, ճիշտ էր, կարելի է սա պահել, հա, այդ ժամանակ կանչի ու օրինակ այս դեպքում SQL-ի մի հատ սերվիսի, որին կասի այս ինֆորմացիան, այս եկած insert արա այս 5-րդ տողում։ Okay։ Երբ որ սա insert կլինի, այս տողը կստեղծվի, այս SQL-ի բազան մեր backend-ին կասի okay։ Հա, կասի ես save արել եմ իմ մոտ։ Ու այս մեր post request-ը, որ մենք ուղարկել ենք, անպայման կունենա իր response-ը, որ կգա մեր front-end-ին, կասի ես okay եմ, save եղա։ Հա։ Իսկ թե դա մենք ստեղ ոնց ցույց կտանք, այդ նորից front-end-ի խնդիրն է։ Հա։ Մենք կարանք բացարձակ front-end-ում ոչ մի բան չանենք։ Դժես դաշտերը չդատարկենք։ Այս save-ի button-ը enabled կլինի թե disabled, էլի ստեղի խնդիրն է։ Ստեղ sense message կգա, որտեղ կասի okay է, sense տակնել մի հատ button, որ ասես, չգիտեմ, dismiss, հա, ենթադրենք կորիգն է, հասկացանք, որ okay։ Թե ստեղ ինչ կկատարվի այս okay-ի արդյունքում, էլի front-end-ն է լուծում։ Հա։ Միակ բանը, որի համար պատասխանատու էր API-ը, որ տանի ստեղ մի բան գրի, վերջում էլ ինքը իր մասով ասում է ես okay եմ, կարացա գրեմ։ Հա, то есть ամեն ինչ բարեհաջող ստացվեց։ Բայց մնացած գործը էլի անելու է front-end-ը։ Ոնց ցույց կտա այդ message-ը, կարող է վատ դեպք է եղել, հա, կարող է եկել հասել է backend-ին, backend-ը ասում է, չէ, էսի լավ ինֆո չի, մենք sense դաշտեր չունենք, հա, օրինակ, ստեղ վալիդացիա չենք արել, որ, չգիտեմ, phone-ի դաշտում չի կարելի text գրել, ստեղ phone-ի դաշտը number-ը, օրինակ, հա, Մեր backend-ը չի կարա number-ի դաշտում text insert անի, հա, բառեր չի կարա insert անի, ու վերջում մեզ գալու է ասի, չէ եղբայր, չեղավ, okay չեմ ես։ Ու էլի դրա կազմակերպումը, այդ եթե այս error-ի okay-ի փոխարեն error է եկել, էլի այս front-end-ը պիտի կազմակերպի, թե ոնց է այդ error-ը ցույց տալու, հա, կարող է ignore անում, կարող է message-ը ցույց տալիս, կարող է տվյալ դաշտը front-end-ը կարմրացնում է, ասում է այս դաշտի պատճառով չեմ կարացել save անեմ, հա։ Ամեն ինչը ծրագրավորման խնդիր է։ Բայց տարբեր են, չէ՞, front-end back-end ծրագրավորողները։ Հա։ Նու երբեմն տարբեր են, երբեմն նույն մարդիկ են։ Ուզում հասկանալ, որ իրան կարող է առանձին աշխատել։ Կարող է, հա։ Դրա համար այդ ամեն մեկը իր կողմի խնդիրները պիտի լուծի։ Եթե նույն մարդն է, այդ նույն մարդը պիտի լուծի, եթե տարբեր մարդիկ են, տարբեր։ Սա կարա լինի вообще առանձին կամպանիա։ Հա, այս կարա օգտվի ուրիշի գրած API-ից։ Ուրիշը մի հատ application ունենա, ասի ես մի հատ էլ public API ունեմ, որ քեզ հնարավորություն եմ տալիս իմ մոտ ինչ-որ ինֆորմացիա պահել, վերցնել, հա, update անել։ Չգիտեմ, ընդհանուր օգտագործման բազաներ գոյություն ունեն, չէ՞։ Մեր pet register-ն է, այս այնա, որ չգիտեմ 60 տարբեր ստրուկտուրաներ նույն տեղից օգտվում են տարբեր application-ներով։ Հա, այսինքն չգիտեմ, passport սեղանը իր application-ը ունի, քաղաքապետարանը իրանը ու երկուսն էլ կարան edit անեն նույն մարդու ինֆոն։ Հա։
Այդ տենց է կազմակերպվում։ Տարբեր client application-ներ ունեն հնարավորություն access անելու նույն բազային, տարբեր API-ների միջոցով կամ նույն։ Ամենտեղ կա այդ, հա։ Հա, բայց հիշում ենք, որ մարդիկ երբեմն սխալներ են թույլ տալիս, մոռանում են ինչ-որ բան գրեն ու տենց ըլնում է։ Չէ։ Okay, հիմա ինչ վերաբերվում է put request-ին, հա, post-ը հասկացանք ինչ անում։ Եթե ունեինք այս user-ին մեր մոտ ու ասում ենք edit-եղի, հա, edit-եղի փոխում եմ անվան վերջի տառը միայն։ Put-ը հնարավորություն է տալիս կազմակերպելու ինֆորմացիայի partial ուղարկում, հա, այսինքն դու կարաս ասես այս երկրորդ user-ի մենակ name-ը editor-ը։ Okay, սաղ ինֆոն չենք ուզում վերցնենք, հետ ուղարկենք ու դա կազմակերպելու շատ տարբեր մեխանիզմներ կան։ Вообще ոնց կարելի է առանց իմանալու ինչ որ մի բանի տեսակը, հա, որպես այդպեսին type-ը, օրինակը կարանք բերենք ոսկի մրգերի վրա։ Հա, ոնց կարելի է երկու տարբեր միրգ համեմատել իրար հետ։ Այն դեպքում, որ չենք տեսնում երկու միրգներ, հա, բայց կարանք իրանից ինչ-որ ինֆորմացիա ստանանք։ Այսինքն ամենահեշտ ու արագ ու ամենաէֆեկտիվ ձևը բարձելու թե դա երկուսն էլ նույն միրգն է թե չէ, իրանց քիմիական բաղադրությունն է, չէ՞։ Երկուսից էլ կարելի է մի հատ փոճուր պրոբ վերցնել, տանել դնել, մանրադիտակի տակ համեմատել ու այդ դեպքում նոր միայն 100%-ով կարելի է ասել դա նույն միրգն է թե չէ։ Հա, եթե չգիտենք մրգերը ինչ են օրինակ։ Նույնը դատային է վերաբերվում։ Մենք ունենք մի հատ ֆորմա, որը ունի 100 միլիոն տող օրինակ, հա։ Ու սա շատ մեծ դատա է։ Մի հատ էլ ունենք նույնից մեր database-ում։ Այսի կլիենտում է։ Մի հատ get ենք արել, ստացել ենք այս մի տողը բազայի, որը սենց շատ մեծ ֆորմա է, հա։ Ստացել ենք, ինչ որ բաներ ենք փոփոխել, հետո հետ ենք փոփոխել, հետո մոռացել ենք ինչն ենք փոխել, cancel ենք արել եւ այլն, ու ստեղ ունենք մի հատ օրինակ ինչ գրեցի։ Մի հատ cancel, մի հատ save։ Որպեսզի ավելորդ անգամ այս save-ը չաշխատացնենք, հա, այսինքն ավելորդ անգամ չասենք մեր API-ին, մի հատ put արա այս ինֆոն։ Ստեղ վալիդացիայի տարբեր մեխանիզմներ կան, բայց ամենահեշտը ոնց որ այս ինֆոն ու ստեղի եղած ինֆոն իրար հետ համեմատելու, իրանց բերել նույն տեսակի, հա, մեխանիզմը։ Ասենք կարելի է երկուսն էլ convert անել նույն տեսակի տեքստի, տեքստերը իրանց տարբեր ֆորմատներ ունեն եւ այլն, ստեղ կարելի է պահել իր copy-ին, միտեղ cache-ում, ու ինչ որ մի հատ պահից սկսած, երբ որ մարդը ստեղ անի save, համեմատենք սրա հետ, այսպես։ Տեսնենք, եթե նույնն է, ոչ մի բան չի փոխվել, այս put-ը էլ չենք կանչի։ Հա, այսինքն մարդուն մի անգամից կասենք, հա, save ենք արել, բայց մենք ոչ մի բան save չենք արել։ Նույնը ելնում է նաև հակառակ կողմից, հա, երբ որ ստեղ put-ով save ենք արել իրան, user-ին չենք հասցրել, ասենք, որ save չի եղել, ախպեր, մի վայրկյան մի գնա, հա։ Հենց put արեց, այս փակեց գնաց, մարդը կյանքում չի էլ իմանա, որ save չի եղել իր դատան, հա։ Այդ մեր խնդիրը չի։ Երբ որ user-ը չի սպասել պատասխանի։ Բայց երբ որ մենք իրան վիզուալ ցույց տանք, որ մենք save ենք արել, բայց այս քանի էսի save ալնում ենք, կես ժամ հետո ասենք, որ բա չկարողացանք save անենք, դա մեր խնդիրն է, հա։ Գոյություն ունեն տարբեր ինդիկատորներ,
որոնք ստիպում են user-ին սպասել, եղավ տվյալ գործողությունը, թե չեղավ։ Հա, այդ loader-ները եւ այլն դրանց համար են նախատեսված։ Այսինքն ինչ որ progress-ի ինդիկատոր, activity ինդիկատոր, որ application-ը աշխատում է, մի վայրկյան մի գնա, մի հատ տենանք ինչ ալնում, քեզ կասենք, save եղավ թե չեղավ, հա։ Նման բաները երկար տևող request-ների դեպքում, անկախ նրանից ինչ request է, պարտադիր են։ Որտեվ user-ը երբ որ սա սեղմեց, իրան թվում է թե всё եղավ։ Հա, բայց տրամաբանորեն կարա չլինի։ Կարա API-ը գնա սպասի այնքան մինչև այս սերվիսը իրան save անի, կարանա, չկարանա, սա պիտի սպասի։ Ունի իր ինչ որ կոնկրետ սպասելու ժամկետը, որը timeout-ը ինչ որ, չգիտեմ, 90 վայրկյան, հա? Եթե 90 վայրկյան հետո այս request-ը ոչ մի բան չունեցավ ստեղից պատասխանելու, ստեղ ասելու է timeout error։ Իմ ժամանակը լրացավ, էլ չեմ կարա սպասեմ response-ի, հետ եմ եկել դատարկ, ոչ մի բան չունեմ քեզ պատասխանելու։ Հետևաբար սա պետք է նորից ակտիվացնել ու նորից թողել, որ մարդը save անի։ Այնքան մինչև կարանա 90 վայրկյանում կատարի այս գործողությունը։ Դա արդեն performance-ի խնդիր է։ Եթե մեր application-ը չի կարող 90 վայրկյանում save անի, պետք է կարող է սա փոխել, չգիտեմ, 200 վայրկյանի, կամ եթե չէ, պիտի նենց անենք, որ 90 վայրկյանում տեղավորվենք, հա։ Ուրեմն մեր սերվերի performance-ը ցածր է, չի հասցնում 90 վայրկյանում անի տվյալ մի հատ գործողությունը։ Այտենց չի ասում, ասում էի cache-ում կարանք պահենք, երբ որ save ուզենանք անենք, քանի որ սա շատ ծանր գործողություն է, եթե մարդը իտոգում իր edit-ներից հետո ոչինչ չի փոխել, всё-таки, հա, գնաց մի բան փոխեց, հետո հետ փոխեց, հետո չգիտեմ, ու մոռացել է, լավ, փոխել է թե չի փոխել, բայց հիմա համարում է, որ սա է ճիշտը։ Հա, ես sense էի ուզում, չգիտեմ, փոխել եմ, չեմ փոխել, sense եմ ուզում։ Այդ sense-ը ստեղ կա, չէ՞, նախորդը։ Նախորդի հետ կարելի է համեմատել, տեսնել, որ մարդը մեկը բան չի փոխել, այս չաշխատացնել։ Հա, այսինքն մարդուն ասել, որ հա, մենք save ենք արել, բայց save չենք արել ոչ մի բան, որովհետև դու ոչ մի բան չէիր փոխել։ Բայց դու փոխածի պետք է սպասի այդ save-ը լինի։ Հա։ Մեկ էլ մնաց վերջինը, delete-ը, որը նույն get-ի նման տենց primitive միակողմանի բանը, գործողություն է, հա, ասում ես գնա այս record-ը գտի ջնջի, չգիտեմ, ID-ով կասես, name-ով կասես, ինչ պարամետրով ուզես, կարաս կարգավորես դա, հա։ Հեսա այդ պարամետրերի մասին էլ կխոսենք։ Ինչ որ մի ձևով ասում ես գնա սա ջնջի, գնում է դա ջնջում է, գալիս քեզ ասում է որ կամ ջնջել եմ կամ չեմ ջնջել։ Բայց չի ասում խի չեմ ջնջել, հա։ Չեմ ջնջել, որովհետև չեմ ջնջել։ Հիմա թե խի չեմ ջնջել, գնա դու ինքդ մտածի։ Ինչ վատ բան էիր արել։ Հա։ Երբ որ դու բրաուզերում գրում ես ցանկացած URL, որը կանչում է քո համար ինչ-որ մի հատ website, դա սովորական ամենապրիմիտիվ get request-ն է, հա։ Երբ որ դու օրինակ, չգիտեմ, մեր բանը, հա, guru 99.com-ը, չէ։ Սա երբ որ բրաուզերում գրում ես, ինքը աշխատում է get այս guru-ի սերվերից ինչ է index html կամ չգիտեմ, в общем, ինչ որ գրած է, հա? Այս request-ի տակ մի բան գրած է։ Ինքը գնում, սա բերում է։ Երբ որ գրում ես guru99.com/ չգիտեմ, page ինչ որ բան, սա իր պարամետրն է, որ ես ուզում եմ guru-ի այս պարամետրով edge-ը, հա։ Սա կարա ամենտեղ տարբեր բան նշանակի։ Երբ որ դու ասում ես
Ենթադրենք guru.net սայթը չի, ուրիշ մի բան է, հա։ Users, սա քեզ կվերադարձնի բոլոր user-ներին։ Երբ որ ասես user/2, սա կվերադարձնի երկրորդ ID-ով user-ին։ Երբ որ դու ասես, չգիտեմ, sense մի բան, սա կարող է ինչ-որ hash արած unique ID-ա, հա, որ այս ID-ով կարելի է գտնել user-ին։ Username-ն է իրա։ Բերելու է քեզ այս user-ի info-ն։ Ու տենց շարունակ, հա։ Սա get-ներ։ Նույն բանը կարա նույն ձևով, նույն URL-ով աշխատում է նաև մնացած բոլոր request-ները։ Տարբերությունը այն է, որ մյուսների դեպքում դու պետքա ինչ-որ մի բան ուղարկես իր հետ, հա։ Դա պետքա հատուկ կազմակերպել։ Այսինքն, եթե դու եկել ես այս edge, հա, ստացել ես ինչ-որ info, edit ես արել ունես save, հա, սրա տակ աշխատելու է IS API-ի put-ը, հա, որը այս info-ն վերցնելու է, գնալու է նայելու է այս application-ի բազայի, այս user-ների table-ի այս մարդու info-ն update անելու։ Այդ save-ի տակ միշտ կամ post-ը կամ put-ը, հա։ Post-ը նշանակում է, որ սաղ info-ն նորից պիտի ուղարկես, հա, դա գնալու է այնտեղ տակը նորից delete ու insert-ը աշխատելու, ջնջելու է նախորդը, insert-ը անելու նորը, հա։ Իրականում put-ն էլ որոշ տեխնոլոգիաներում նույն ձև է աշխատում, դրա համար տարբերություն չկա, բայց ոնց որ ամենահարմարը post-ն է, տենց շատ հեշտ է post-ով կազմակերպել։ Որպես այդպեսին կարելի է ամեն ինչ կազմակերպել post-ով, հա, в общем, սաղ application-ը կարելի է post-ով կազմակերպել։ Համել get-ը։ Կարելի է ոչ մի բան չուղարկել, post-ի body image, դատարկ body ուղարկել ու response-ի մեջ ստանալ այն ինչ որ պիտի get անեինք, հա։ Բոլոր request-ները, բոլոր մեթոդներով ցանկացած request ունի իր response-ը։ Դա կարող լինի դատարկ response, ինչ որ status code-ով ու status message-ով, որոնց մասին հեսա կխոսանք, ու կարող լինի մեծ ինֆորմացիա։ Կախված նրանից ոնց է կազմակերպած application-ի backend-ի տրամաբանությունը, հա։ Ամեն մի հատ request-ի տակ աշխատում է մի հատ ֆունկցիա։ Մեծ, փոքր, ուրիշ ֆունկցիաներից օգտվող, չօգտվող, հա, ամեն մի հատ API request-ի տակ աշխատում է մի հատ տրամաբանություն, թե ինչ պիտի անի։ Եթե համարեք, որ սա API կոդն է, հանգստացել է։ Եթե սա համարենք, որ API կոդն է, ամեն մի հատ request, որին նաև ասում են endpoint, հա, այսինքն վերջնական կետ, որտեղից կարելի է դիմել այս API-ին։ Endpoint, այս արտահայտությունն հիշեք, շատ է օգտագործվում։ Գալու է այստեղ, գտնելու է իր տրամաբանական կոդի մի հատ կտոր, հա, որտեղ ինչ որ բան է գրած, սա աշխատացնելու է ու հետո երբ որ request արեցիր, սա պարտադիր պիտի ունենա իր response-ը։ Եթե չէ, ինչ որ այլ մի բան, հա, timeout-ի error, server-ի error եւ այլն եւ այլն։ Եթե ամեն ինչ նորմալ է, քեզ պատասխանելու է այս ֆունկցիայի գործողության արժեքը։ Հա, ինչ անել։ Ենթադրենք այս ֆունկցիան արեցի բրծա, հետո ինչ պիտի անեմ։ Հա, այդ պարտադիր պիտի միտեղ գրած լինի։ Թե չէ սա կանի իր գործը, ոչ մի բան չի դնի այս response-ի մեջ, response-ը չի գա ու դու անընդհատ քեզ կթվա թե API-ը չի աշխատում ուղղակի։ Հա, այսինքն ամեն գործողությունից հետո սա ինչ որ մի բանով պիտի պատասխանի քեզ։ Չէ, ոնց որ front-end-ի օգտագործած ֆունկցիաները լինեն։ Հա, սա կարա լինի մի հատ save, օրինակ։ Save ինչ, save user info, հա։ Սա կարա լինի delete user։
ու տենց շարունակ։ Ինչքան ֆունկցիա որ պիտի իրականացնի սա, բոլորի համար, որոնք որ պետք են դրսից օգտագործելու համար, որ կարողանաս այլ application-ից access անես, դրանց բոլորի համար sense մի հատ endpoint են հանում, որտեղից կարաս օգտվես տվյալ ֆունկցիայից։ Նկարը պետք չէ կարծես։ Okay։ Ինչ հարցեր ունեք։ Նկարը։ Բայց այն ամեն ինչները ինչի մասին խոսում էինք։ Երբ սա ինտերնետից չէ, ինտերնետի միջոցով, հա? Ինտերնետը կարա փոխարինվի ինչ-որ local network-ով կամ ցանկացած բան, կապի միջոց է ինտերնետը այս դեպքում որպես այդպեսին, հա? Չէ, չի կարա չլինի։ Մի ձև պիտի կապվեն իրար հետ, թե չէ։ Ինտերնետի փոխարեն կարա լինի ցանկացած այլ ցանց, հա? Ինչ-որ local ցանց լինի, մի տեղից պիտի, եթե իմ հեռախոսը ոչ մի ձևով կպած չի այս լապտոփին, որտեղ իմ database-ն է։ Connection չկա network-ի, հա? Ոնց ես իմ լապտոփին ասեմ ինձ info տուր։ Այդ դեպքում իրանք իրար մեջ էլի ինչ-որ մի հատ կապ պիտի ունենան, հա? Երբ որ դու փորձես քո այս web server-ը աշխատացնես ստեղ, դու պիտի ունենաս մի հատ տենց virtual server, հա, որ IIS են ասում, բարձրացնես մի հատ virtual server, որը կունենա էլի իր հասցեն, որը էլի URL-ը անելու, թե ոնց access անես այդ server-ին։ Մի քիչ շատ տենց խորը networking-ի բանա, գաղափար է, բայց մի ձևով կապը պետք է հաստատվի, հա։ Ինտերնետը այս դեպքում կապի միջոցն է։ Ինտերնետի փոխարեն հենց մենակ API-ով է, բայց այդ API-ը պիտի network connection ունենա։ Մի ձև պիտի կարողանա այդ ինֆորմացիայի տեղափոխման, եթե դա Kalyaskaya API-ը, հարթակ պիտի ունենաս, որի վրա քշում ես։ Հա, եթե գնացքի վագոնները պիտի ռելսեր լինի, որով գնա գա։ Հա, այդ ինտերնետը այս դեպքում այդ ռելսերն է համարում։ Հա, այդ դեր ասում եմ, virtual server կարելի է սարքել, կարելի է local network սարքել, VPN կարելի է սարքել ու в общем, հեսա թազա network-ը սարքում Tesla-ն այդ Կարողանք մարդ ունի, հարցնես գնալ նայել տենց էլ կարելի երկար կտևի շատ, բայց ձև է։ Մի հատ Ալե ես էլ միջև վերջ չեմ հասկացել, ինչ-որ տենց մի բան է սարքում, որ ամեն տեղից access point ունենաս ինտերնետին։ Մենակ հեռախոսի չէ, в общем, ամեն ինչից։ Ես բան մեքենա ռադիոտ կարանա ինտերնետից ինֆո ստանա։ Մի հատ օրինակ դրեմ կասես ինչքան կապում ունես։ Давай։ Որ օրինակ ինչ-որ միտեղ ռեգիստրացիա կլինեք, համակարգը բացում բայնից ձեզ նամակը գացել է հեռախոսին։ Դե կարծեմ 5 րոպե որ ընդհանուր իստորիա Հա, բայց այդ չի, այդ կարող է մեսեջ ուղարկող սերվիսը լավ չի աշխատում։ Հա, все-таки բանը չէ, GSM-ով մեսեջ է գալիս։ Կարող է հեռախոսը լավ չի բռնում։ Էսի, ոնց որ ամեն մի հատ խնդրի համար առանձին պիտի քո investigation անես, հասկանաս, խի էդի տենց չաշխատեց, ոնց որ նախատեսել էիր դու։ Всё, հարցերը։ Type-երը, տարբերությունները, օգտագործման պատճառները, որպես այդպեսին, հա, որը խի է օգտագործվում։ Ու տենց, առավելություններ, թերություններ, ասել էի բոլորը։
Հա։ Տենց, իսկ օրինակներ ռեալ երկշաբթի օրը աշխատելու ենք API-ի հետ։ Okay։ Իսկ քանի որ հիմա մնացել է հենց այնքան ինչքան որ ուզում էի, դուք գրում եք ձեր երկրորդ տեստը։ Հա։ Ոչինչ, տենց Ինչ։ Այսօր։ Դե եկեք դիշ տեստ, գնացինք։ Չէ, բայց այսօր չէիք ուզում, չէ։ Դե ուզում եք ուրբաթ գրենք տեստը։ Չէ, լավ, շատ հեշտ է ու այս այն տեստերից է, որ ուղղակի պետք է ամեն հարցին մի նախադասությունով պատասխանել, հա։ Հարցերը անգլերենով է, կարաք, եթե չեք ուզում ձեզ շատ նեղություն տակ, կարաք հայերեն պատասխանեք դաժե։ Հա, ցանկացած պատասխան ընդունում եմ, ինչ կուզեք գրեք։ Ոնց ուզում եք գրեք, ժողովուրդ ջան։ Պիտի գրեք, հա։ Հեշտ է, շատ։ Իրոք։ Տես։ Հա։ Գոնե մի հարց ինչ գրենք։ Չէ, ոնց ուզում եք գրեք։ Հա, ոչինչ չեմ արել։ Եթե նենց կգրեք, որ կարդամ, հա։ Ոնց ուզում եք գրեք, ուզում եմ ուղղակի, որ համոզվենք, որ նախորդ տեստի այն քննարկումը ինչ-որ էֆեկտ տվել է։ Գրում ենք միջև ուղիղ անց կես, հա, հենց անց կես submit ենք անում սենց սաղ։ Մենակ էի պլանավորել։ Իսկ ուղիղ անց կես կսկսենք քննարկել, թե ուր ենք գնում։ Մոտիվացնում եմ, չէ։ Ինչի՞ց է բաղկացած bug report-ը, bug-ը, ինչի՞ց է բաղկացած։ 3 ամենակարևոր սեկցիաները։ Make sure։ Մի րոպե։ Այդ ֆիլտրը բաղի համար էր, չէ՞ ոչ։ Այդ control-ը զայց հավեցիք։ Control Shift T։ Նույնիսկ այն որ փակել էինք, նայելուց հետո Control Shift-ով չեն բացում։ Այն նայելուց Control Shift-ով բացում ես վերջին քաղաքացի tab-ը իր նախկին state-ով։ Բայց այն նախորդ անգամ որ նայեցինք, այն ավելացրել էինք, հետո նայեցինք, չէ, հետո փակում ենք Control Shift-ին, հետո Վերջ, սաղ մի անգամից submit ենք անում։ Չէ, չես կարա submit անես, եթե պատասխանես չի։ Դե ուրեմն գծիկներ դիր։
բայց այդ պարտադիրները նշած էր նրա համար, որ դրանք պարտադիր են։ Եթե տենց բան լինի ինչ որ միտեղ գործի ընդունվելուց ու ոչ կարևորները ավելի շուտ լրացնես, քան կարևորները, ամբողջ պատասխանը հաշվի չեն առնի։ Steps, actualiză, ոչ, դա բարգի բաղկացուցիչ մասերն է։ Այսինքն ստեղծային պարտադիր պատասխանող հարցեր։ Հա, որոնք աստղանիշով են։ Ինը եւս 3 հոգի սպասում են։